Տելեգրամյան խաբեություններով բլոկած հերթական հեռախոսն են բերել, էս անգամ էլ iPhone 11, մեր համաքաղաքացիներից մեկն է բերել։ Նույն սկզբունքով են բլոկել, այսինքն խաբել, համոզել են, որ iCloud-ից դուրս գա, մտել է ուշի iCloud-ը, այնուհետև բլոկել և գումար են պահանջել։ 12:50 սկսեցի աշխատանքը, 14:35 հեռախոսը օֆիցիալ կերպով բացվեց, ձեր աչքի առաջ ակտիվացնեմ, տեսեք էլ ոչ մի iCloud չի ուզելու, հեռախոսը կակտիվանա նորի նման, որից հետո կարելի է հին iCloud-ը մուտքագրել և օգտագործել կամ լրիվ նորը գրանցել, այսինքն խանութից գնված նոր հեռախոսի պես լիարժեք մաքուր է դառնում։ Էնպես որ նմանատիպ հարցերի դեպքում կարող եք դիմել մեզ, հեռախոսը համարի տակ կա, Viber, WhatsApp, Telegram։ Արագ պատասխան ստանալու համար, եթե հեռու եք մեզանից, ճիշտ կլինի գրեք WhatsApp-ով, այնտեղ կպայմանավորվենք, կասեմ ինչ նկարներ ա պետք, կուղարկեք, կստուգեմ ձեզ գին կասեմ։ Դե իսկ 11-ի դեպքում արժեցավ 35 000 դրամ։ Էս էլ վերջնական տեսքը։ Եթե հավանեցիր, լայքը չես մոռանա։ Նշեմ նաև, որ այս ամեն ինչը կարելի է կատարել հեռահար տարբերակով, այսինքն մոտեցնելու կարիք չկա։